Լոռումարզի այգի հաթամայքում խնդիրներից գլխավորը խմելու ջրի ներքին ցանցի անմխիթար վիճակն է։ Համայնքի ղեկավարը նշեց, որ խողովակաշարը վնասված է 89%-ով։ Խնդիրներից հաջորդը իր լուծումը կստանա հաջորդ տարի։ Նախագծանախահաշվային աշխատանքներն արդեն արված են։ Սպասում ենք հաջորդ քայլին, հավելեց գյուղապետը։ Համայնքում կա նախակրթարանի շենք, սակայն երեխաների քիչ թվի պատճառով չի գործում։ Գյուղում կա ջերուցվող դպրոց 16 աշակերտով։ Այգի հատն ունի 80 տնտեսություն և 250 բնակիչ։ Ներքին ցանցը քայքայված է, կարելի ասել 89%-ով։ Առաջնահերթ խնդիրը հիմա ես դա եմ տեսնում, չնայած շատ խնդիրներ կան առաջնահերթ, բայց խմելու ջրի ներքին ցանցի խնդիրը շատ հրատապայել է հիմա։ Դե հաջորդը մեր մշակույթի տան խնդիրն է, չնայած ընթացքի մեջ ոնց որ նախագծանախահաշվային աշխատանքներ են կատարվել, բան պտի որ եկող թվին շատ խնդիրներ ունենք, Վանիջան, խնդիրները հիմա որ չեմ կարեմ տասակարգեմ, լրիվ խնդիր այլ է։ Համայնքամիջյան ճանապարհներն անբարեկարգ են, գյուղում կա հակակարգտային կայան, գյուղ տեխնիկան հնացած է, շահագործել հնարավոր չէ, նշեց համայնքի ղեկավարը։ Անի Հարությունյան, Մոլորակ։